Ողջունում եմ իմ ամենադրական ու լավ հետևորդներին և ուզում եմ ասեմ, որ այստեղ ունեմ չհաշտված ձավար, ունեմ չամիչ, ունեմ մաքուր մեղր, հեսա, չգիտեմ, երևում է, ձեզ չի երևում մեղրս, և ունեմ M&M's կոնֆետներ։ Ինչ եմ անում, վերցնում եմ ես սկզբից կաթսան, կաթսայի մեջ թավայի, լցնում եմ չհաշտված ձավարը և սկսում եմ իրեն փովել, սիրելի հետևորդներ ջան, տեսեք։ Սկսում եմ իրեն լավ փովել։ Փովելու ընթացքում ասում եմ հետևյալ խոսքերը. Ոնց Աստված մարդուն տվեց երեք հաց, երեք ձուկ, մարդը կերավ, բազմացավ, շատացավ, կշտացավ, այդպես էլ թող Ամանորի սուրբ գիշերը այս ձավարը կարող ենք նաև ցորենով պատրաստել։ Ցորենը թող իմ տուն բերի հաջողություն, գումար և երջանկություն։ Իրեն լավ փովում ենք, սիրելի հետևորդներ ջան, այնուհետև փովելու ընթացքում լցնում ենք մեր չամիչը։ Տեսեք։ Չամիչը լցնում ենք և չամիչի հետ միասին իրեն նորից փովում ենք։ Ես վերցրել եմ չհաշտված ձավար, որովհետև չհաշտված ձավարով ամեն ինչ հեշտ է լինում։ Այնուհետև փովելու ընթացքում բացում ենք մեր մաքուր մեղրի բերանը և, սիրելի հետևորդներ ջան, վերցնում ենք մի ճաշի գդալ, տեսեք, մեր մաքուր մեղրից ու ասում. ինչպես մեղուն առանց մեղր չի կարող ապրել, մարդն առանց ջուր չի լինում, եկեղեցին առանց սուրբ ջուր չի կարող, այդպես էլ թող այս Ամանորի գիշերը իմ տուն գա հաջողություն, տեսեք, երջանկություն, գումար։ Եվ այսպես խառնում ենք, տեսեք, սիրելի հետևորդներ ջան, ու ասում ենք. Տեր իմ Հիսուս Քրիստոս, տուր ինձ քաղցրություն, տուր ինձ սեր, տուր ինձ ջերմություն, տուր ինձ անսահման երջանկություն։ Այնուհետև, երբ որ տեսնում ենք, որ մեր մեղրը արդեն հավաքվել է, գազօջախը անջատում ենք, սիրելի հետևորդներ ջան, բացում ենք մեր M&M's կոնֆետը, լցնում ենք մեր կաթսայի մեջ և ասում հետևյալ խոսքերը. թող այս գույնզգույն քաղցրավենիքը իմ տուն բերի երջանկություն, հաջողություն, տեսեք, սեր, գումար, միություն, Տեր իմ Հիսուս Քրիստոս, թող 2026 թվականը լինի բերքի, բարիքի, հաջողության ու երջանկության տարի։ Այնուհետև լցնում ենք մի հատ սիրուն ափսեի մեջ, հեսա բոլորը ես ձեզ ցույց կտամ, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Էս հատուկ անում եմ ձեր համար, որպեսզի դուք տեսնեք, թե ինչ կարող ենք անել մենք Ամանորի գիշերը։ Եվ այսպես ձևավորում ենք մեր սիրուն ձիուկով։ Տեսեք։ Այնուհետև այս դնում ենք պատուհանակոքին ամբողջ գիշեր, դեկտեմբերի 31-ի գիշերը, իսկ հունվարի 1-ի առավոտ հանում մեր տան անդամների հետ սա ուտում ենք։ Սա փորձված բան է, այստեղ չարություն ու անեծք չկա, կարող եք դուք նույնպես անել։ Իսկ ես ձեզ բոլորիդ մաղթում եմ հաջողություն, երջանկություն և խոսք եմ տալիս, որ շատ շուտով կպատրաստենք Ամանորի տորտը միասին։